Varior հարգելի հայրենակիցներ, այսօր ես կպարասխանեմ ձեր տված հարցերից երեքին։ Ես շնորհակալ եմ բոլորին, որոնք այդ հարցերը ուղարկել են ինձ։ Ես շնորհակալ եմ ձեր ոչ անտարբեր մոտեցմանը այսօր իրավիճակին։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք հարցնում եք շատ սուր ու կարևոր հարցեր, որոնք իսկապես անհանգստացնում են շատ մարդկանց ուսուցում։ Այս հարցերի պատասխաններով ես ուզում եմ սկսեմ շփումը ձեր հետ շաբաթը մի անգամ, ընտրելով երեք հարցեր, որ ես կարծեմ կամ կգտնեմ, որոնք ամենակարևորն են կամ ամենակտուալ են կամ ամենասուրն են, և դա ամեն ինչ նրա շատ թափանցիկ։ Ես վստահ եմ, որ սա կօգնի մեզ բոլորին ավելի ճիշտ հասկանալ իրավիճակը և ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Ես վստահ եմ, մենք կարող ենք ունենալ զարգացած արժանապատիվ ուժեղ պետություն, այո, վստահ եմ, հասկանալով, որ իհարկե մեր կողքի հարևան պետությունը շարունակելու է իրան ռազմավարությունը, որ Արցախը չպիտի լինի անկախ և հայկական։ Դա դժվար իրավիճակ է, և պատմության մեջ մենք գիտենք տարբեր ուրիշ տեղերում նույն ձևի պատմություններ։ Միակ պատասխանը դրան լինել ուժեղ, միակ պատասխանը դրան, որ մենք պետք է հասկանանք, մեր կողքի հարևան պետությունը պետք է զգա, որ բոլորը, ով ապրում է Արցախում, պատրաստ են պաշտպանելու իրենց հայրենիքը, պատրաստ են մինչև վերջ գնալու, որ մենք ունենանք մեր անկախությունը, պատրաստ են ներքում ունենալով տարբեր խնդիրներ, տարբեր հարցեր, տարբեր հարաբերություններ համախմբել դրսի թշնամու դեմ, և այդ ուժը ցուցաբերելով հավատացեք, կողքի հարևան պետությունը չի կարա անի ինչ, որ մեզ թվում է իրան հեշտ կարա այնքան, որ ավելի մեծը։ Երկրորդ, եթե մենք ունենք ուժեղ, եթե մենք ունենք սենց համախմբված, եթե մենք ցուցաբերենք այդ կամքը, այդ ոգին, այդ էներգիան, մենք ունենանք դաշնակիցներ, որ մեր կողքը կանգնեն։ Այդ դաշնակիցները պետք է տեսնեն մեր կողմից 100%-ով նվիրատությունը մեր հայրենիքին, 100%-ով պատրաստությունը մեր հայրենիքը պաշտպանելու, և պետք է տեսնեն իրանց ինչ-որ հարցերում մենք կարող ենք աջակցել ու օգնել։ Դա այլ է կարևոր, որ դա լինի երկու կողմանի։ Եթե մենք կարողանանք այդ երկու հարցը իր հետ միասին համախմբել, մենք ամեն ինչ կհաղթարենք։ Եվ երրորդը, իհարկե, Արցախը որպես անկախ պետություն մի մասն է հայկական աշխարհի, ամբողջ հայկական աշխարհը պետք է միանա և ցուցաբերի նույն մոտեցումը, որ Արցախը բոլորի հարցն է, բոլոր հայերի, ոչ թե մենակ արցախցիների։ Այդ կողմից շատ կարևոր երեք կետեր եմ ասում։ Առաջինը՝ մեր ներքին պատրաստությունը պայքարելու, ցուցաբերելով մեր ոգին և կամքը։ Հարցերից մեկն էր, որ բոլորին հանգստացնում է, ես վստահ եմ, դա գործազրկության մասին է, որտեղ իսկապես շրջապատման պատճառով մասնավոր սեկտորում շատ մարդիկ գործել են իրենց աշխատանքը։ Դա շատ լուրջ հարց է, և պետության համար, և հասարակության համար, և անձի համար։ Այս իրավիճակում մեզ շատ կարևոր է հասկանալ իրական տնտեսական իրավիճակը։ Մենք շրջապատման մեջ ենք գտնվում 100-ից ավել, և դա նշանակում է ոչ թե մենակ, որ մենք ունենք խնդիր սննդի կամ վառելիքի, մենք ունենք իսկապես շատ լուրջ տնտեսական խնդիրներ, որի մասին պետք է քննարկումներ ունենան։ Այդ քննարկումները մենք կազմակերպել ենք և անում ենք, մենք ենք մեր ծառայել գործակալության հետ, և մենք փորձում ենք, ընդգրկելով շատ մարդկանց տարբեր ոլորտներից, հասկանանք ինչ կարելի է անել։ Օգտագործելով
աշխարհի փորձը պետության դերը շատ մեծ է եւ ես հաշվում եմ որ իհարկե չկա հեշտություն բայց լուծումների տարբերակները կան ես վստահ եմ որ ամենակարևոր հարցերից մեկն է որ մենք անպայման պետք է շարունակենք մեր աշխատանքները մարդիկ պիտի աշխատեն աջակցությունը օրինակ մենակ փող ստանալով դա ոչ մի լավ բանին չի բերելու եւ այդ կողմից հասկանալով բոլոր սահմանափակումները պետությունը եւ այն մարդիկ որոնք ունեն հնարավորություն պետք է ստեղծեն տարբեր ձեւի աշխատանքներ որոնց մարդիկ ընդգրկվեն եւ կաշխատեն ստեղծելով ինչ որ արժեք դա կարող լինի հասարակական տարբեր զոնաների բարելավումը դա կարող լինի գյուտեսության մեջ այքին հիմա մեծ պահանջ կա որ աշխատանքը արվի տարբերություններով դա ինքնապաշտպանման հարցերում ընդգրկելու մարդկանց հնարավորությունը իմ կարևոր ամենա պատասխանը այդ հարցին որ մենք պետք է ամեն ինչ անենք եւ այդ կողմից կազմակերպենք ճիշտ մեր աշխատանքը որ մարդիկ ոչ թե ստանան գումար, այլ ամեն օր գրան գործի եւ այդ գործով օգնեն հասարակությունը դարձնել ավելի միավորված, ավելի զգաստ, ավելի պատրաստ ամեն ինչին։Ես ուզում եմ պատասխանեմ շատ ծանր հարցին, որ ինձ տվել է երիտասարդ կին։ Ինքը իր հարցում ասում է, որ իմ շուրջը շատ մարդիկ, որ այդ երշնքում են, մեղավոր են տարբեր հանցանքներում, իրանք մեղավոր են անցալում կամ ներկա իշխանության մեջ լինելով տարբեր սխալ բաներ անելու համար։ Եվ դրա պատճառով երիտասարդները ուզում են Լքենև գնան Արցախից։ Ես ուզում եմ ասեմ, որ իսկապես մենք ունենք մեծ հիաստապություն։ Մենք ունենք շատ ցածր հավատ դեպի իրար նկատմամբ։ Մենք ունենք ցավոք սրտի շատ մեծ քանակության բամբասանքներ բոլորի մասին։ Բայց իմ մոտեցումը եղել է ուրիշ, ես ասել եմ, մենք բոլորս պետք է հասկանանք, որ մենք կանգնած ենք անունդի առջև, մենք ունենք հայրենական պատերազմ։ Եվ երբ որ այս իրավիճակում այն մարդիկ, որոնք պատրաստ են ենթարկվելու պատերազմական օրենքներին, պատրաստ են մեջ-մեջքի կանգնել և պաշտպանել հայրենիքը, մենք պետք է թողենք մի կողմ ինչ է եղել անցյալում։ Եվ քնիչը և բանտարկյալը նստած բանտում ուսեկած և կող կողքին կռվելով իրար հետ միասին կարան պաշտպանել իրենց հայրենիքը։ Հետագայում, երբ որ դա մենք կհաղթարենք մեր դժվարությունները, մենք կհաղթարենք այս պայքարի մեջ, բանտարկյալը գնա կնստի բանտում և իր պատիժը կտանի, իսկ քնիչ կշարունակի իր գործը։ Էս այն մոտեցումը։ Ես չեմ ուզում ոչ մեկին գնահատական տամ անցյալի համար։ Ես ունեմ իմ ընկերները, ես ունեմ իմ ընկերների հետ հարաբերություններ, որը ոչ մի կապ չունի գործի հետ, որտեղ գործում բոլորը հավասար են։ Դա սկզբունքային ամենակարևոր բաներից մեկն է իմ համար։ Եթե մենք որոշենք, որ մենք այսենց ձևով ենք ապրելու, բոլորը դրան մի ենթարկվեն։ Եվ կապ չունի ինքը հերոս է, թե հերոս չի, ինքը իշխանության մեջ է, թե իշխանության մեջ, ինքը հարգված, թե հարգված մարդ չի, բոլորս այդ սկզբունքին պետք է ենթարկվենք։ Դա է իմ մոտեցումը, բայց այդ մոտեցումը կապված այսօրվա ամեն օրվա մեր ապրելաձևի հետ, ոչ թե անցյալում ով ինչ է ասել, ով ինչ է արել։ Այդ կողմից իմ սկզբունքը շատ պարզ է, մենք բոլորս մեջ-մեջքի ովը պատրաստ է պետք է պաշտպանենք մեր հայրենիքը։